Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագիծը վերաբերում է բժշկական սոցիալական փորձակնության իրականացման կարգում փոփոխություն կատարելուն, մասնավորապես նախագծով ներդրվում է պարզեցված ընթացակարգ պատերազմի հետևանքով վիրավորում ստացած զինծառայողներին եւ քաղաքացիական անձանց աջակցող միջոցներ տրամադրելու հաստատելուն։ Գործող կարգավորումը իրենից ենթադրում է հետեւյալը. Վիրավորում ստացած զինծառայողներ եւ քաղաքացիական անձին աջակցող սարքեր մասնավորապես օրինակ սայլակ կամ քայլակ ստանալու համար պետք է ունենան հաշվանդամության խումբ, որից հետո ստանան։ Հաշվի առնելով այն փաստը, որ գործող կարգավորումներով հաշվանդամության խումբ ստանալը որոշակի բժշկական գործընթացից հետո է տեղի ունենում, մասնավորապես բուժումը ավարտելուց հետո 3-ամյա ժամկետով, սակայն որոշ դեպքերում հենց բուժման ընթացքում մասնավորապես սայլակների եւ քայլակների անհրաժեշտություն կա, գործող առաջարկվող ընթացակարգը հնարավորություն է տալիս կարիքների գնահատման միջոցով առանց հաշմանդամության խմբի տրամադրման գործընթացը ավարտելու անմիջապես արագ գործընթացով տրամադրել այդ օժանդակ սարքերը, ընդ որում ինչպես այս պահին ընթացող բժշկական սոցիալական փորձակ քննությունը նաև այս գործընթացը իր մեջ ներառում է առանց բժշկական սոցիալական փորձակնության կենտրոններ այցելելու այդ միջոցները ստանալու համաձայն ներկայացված ընթացակարգի այս գործընթացը իրականացվում է կամ բուժ հաստատություններում կամ բնակության վայրերում համաձայն դիմողների, որից հետո 5 օրվա ընթացքում տեղի ունենում կարիքի գնահատում եւ իրականացվում է աջակցող սարքերի տրամադրում։ Այսինքն տվյալ դեպքում ոչ թե կարիք ունեցող քաղաքացին է գնում գալիս կառավարության կամ նախարարության մոտ, տվյալ դեպքում նախարարությունը ինքն է գնում եւ տեղում կարիքները գնահատում։ Ճիշտ է, մենք ժամանակին այս թեմայով պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Այո, այցելու այն զինծառայողները եւ քաղաքացիական անձինք, ովքեր գտնվում են բուժ հաստատություններում, ամեն օր մենք այցելում ենք բուժ հաստատություններ եւ նաեւ երբ դիմում են մեզ բնակության վայրեր, ընդ որում նաեւ առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ ունենք նաեւ վիրավորում ստացած քաղաքացիների տվյալները եւ մենք նույնպես կապված որոշակի արդեն դեպքերից առաջնահերթությունները հաշվի առնելով մենք նույնպես կապ ենք հաստատում եւ իրականացնում ենք այդ այցելությունները։ Շատ լավ։ Հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։